Բարև ձեզ։ Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղարը Արման Աբովյանին, շնորհակալություն պարոն Աբովյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Աբովյան, բազմաթիվ են վերջին իրադարձությունները, թե արտաքին, թե ներքին քաղաքական զարգացումների առումով, սակայն սկսենք ամենավերջին դեպքից, հա։ Այս գիշեր կրկին զոհ ունեցանք, թվում էր, որ սահմանային իրավիճակը գնալով պիտի կամաց-կամաց կայունանա, սակայն մենք կրկին լարվածություն ենք տեսնում, ինչ կասեք այս առումով։ Դե միանշանակ լարվածությունը ինքը շարունակվելու է, լինելու է ալիքաձե, որի մասին բազմաթիվ անգամ արդեն ասվել է, խոսեցվել է, որովհետև երբ որ մենք փորձում ենք դիտարկենք իրավիճակը հատվածային ես նկատի ունեմ, օրինակ բախումներ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին կամ Արցախյան ուղղության որոշակի լարվածություն, դիտարկել լոկ հատվածային սխալը, մենք ինչի համար է սխալ, մենք անդրադառնանք հաղորդման ընթացքում, պետք է նայել խնդրին ավելի գլոբալ եւ ավելի լայն, ինչու ոչ տեսլականից, քանզի այն process-ները, որոնք տեղի են ունենում, իրենք տենց է ստացվել, ցավոք նվազագույն են կրում Հայաստան-Ադրբեջան կամ Արցախ-Ադրբեջան, հա, հարաբերությունների այդ կոնտեքստի մեջ, կոնտեքստը եւ այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում, իրենք ցավոք պարկում են այն տրամաբանության մեջ, թե աշխարհակաղակական զարգացումների, թե տարածաշրջանային զարգացումների, որոնք շատ լուրջ եւ բավականին մտահոգիչ են։ Իրավիճակը դուրս եկավ սահմաններից, հա, հայ-ադրբեջանական, եւ դեպքերը զարգացան Ռուսաստանում, Վրաստանում, Ուկրաինայում, ի վերջո հնարավոր էր այս ամենը կանխել։ Նույն ապրիլյան պատերազմի ժամանակ, պարոն Աբովյան, նման դեպքեր չէր լինում համենայն դեպս։ Ապրիլյան պատերազմի ժամանակ իրավիճակը փոքր-ինչ ուրիշ էր, եւ այն խնդիրները, որոնք դրված էին հիմնական խաղացողների առջև, խոսքը գնում է Ադրբեջան եւ Թուրքիայի մասին, կրկին անգամ մի քիչ ուրիշ էին։ Այսօր մենք ունենք որակային այլ իրավիճակ։ Ավելի հստակեցնեմ, տեսեք, դուք ասացիք, իրավիճակը դուրս է եկել, ոչ թե դուրս է եկել սահմաններից, իրավիճակը միտումնավոր դուրս են հանում երրորդ երկրների տարածք, միտումնավոր, խոսքը գնում է Թուրքիայի եւ Ադրբեջանի մասին, եւ սա շատ հստակ պարզ մի մեխանիզմ է, որը բազմաթիվ անգամ կիրառվել է Թուրքիայի կողմից, խոսքը երրորդ երկրներում հրահրել որոշակի process-ներ, ազգամիջյան բախումներ, Եվ այլն, եթե կհիշեք դուք, վստահ Ֆրանսիայում թուրք-քրդական ընդհարումները, Գերմանիայում թուրք-քրդական ընդհարումները, եւ երբ որ պարզապես նայում ես ժամանակացույցը, թե ինչ է կատարվում, դու տեսնում ես, որ ընդհարումները իրենք երրորդ երկրներում որոշակի մի process-ը, տեխնոլոգիային, որը թույլա տալիս ինիցիատորին, տվյալ դեպքում Ադրբեջանի մասին է խոսքը գնում, դուրս հանել Արցախյան, հա, հակամարտությունը, սա իմիջիալոց իրենց խնդիրների առաջի շերտն են, դե ավելի խորքային շերտեր կան, դուրս հանել երրորդ երկրներ եւ զուգահեռաբար որոշակի տեղեկատվական, այսպես ասած, ալիք բարձացնել աշխարհով մեկ, նախապատրաստելով լոկալ տեղում որոշակի գործողությունների, խոսքը գնում է նույն թե Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանին լարվածությունը, թե Արցախի ուղղությամբ։ Սա Բաքվից ուղղորդված գործընթացը, սա Անկարայից ուղղորդված գործընթացը, սա թուրք-ադրբեջանական տանդեմի գործողություններն են միջազգային ասպարեզում, որոնք կրկին անգամ, կրկնեմ, առաջին անգամ չեն, որ կիրառվում են, մեր պահով չէ, բայց օրինակ նույն թուրքերի, հա։ Եվ ցավոք, ստեղ մի քիչ սխալ է դիտարկել, կարային կանխենք, թե չէ, որովհետև եկեք չմոռանանք, երրորդ երկրների տարածքում գոյացող որոշակի իրադարձությունները իրենք երրորդ երկրների տարածքում են, եւ Հայաստանի Հանրապետությունը իրավունք չի կարող ուղակի միջամտի այս կամ այն ընթացքի մեջ։ Եվ օգտվելով դրանից, փաստացի մենք տեսնում ենք այն, ինչ կատարում է նույն Մոսկվան, հա։ Տեսեք, Մոսկվայում առհասարակ դրսում շատ է խոսվում, որ հայկական եւ ադրբեջանական բիզնեսը ինքը ոչ մի խնդիր չի ունեցել։ Ինչ պատահեց այս անգամ, երբ որ գնաց այդ լարվածություն եւ ինչի խնդիրներ առաջացան։ Ես համոզված եմ, որ նույն ադրբեջանական այդ ղեկավարությունը, հա, բիզնես կառույցներին, Գոտնի Սանովին, օրինակ այդ Food City-ի տիրոջը,
եւ ուրիշ ադրբեջանցի ազգության բիզնեսմեններին միջացված է հստակ հրահանգ հակահայկական որոշակի քայլեր ձեռնարկել եւ այդ քայլերի ներքո հրահրել որոշակի process-ներ։ Եկեք վերհիշենք Մոսկվայում ինչպես էր սկսվում եւ ոչ միայն Մոսկվա։ Սկզբից գնաց ճնշումը, հա, այսպես կոչված Իրան գեյթը, հետո գնացին արդեն փորձեր հանել այս խնդիրը փողոց, փողոցային, հա, մակարդակի։ Ոսկա այն սադրանքների մասին են, որոնք իրականացնում են ադրբեջանցիները։ Սա պետք է դիտարկել, պետք է առաջին հերթին հասկանալ, որ մենք պարտավոր ենք սա դիտարկենք ոչ թե լոկալ ինչ-որ խնդիրներ Մոսկվայում, Կիևում, Թիվլիզում, Լոս Անջելեսում, Սան Ֆրանցիսկոյում, հա, այլ պետք է դիտարկենք որպես մի մեծ համակարգ գործողությունների եւ դիմակայելու պարագայում։ Մենք պետք է ոչ թե դիմակայենք կամ գործողություններ կատարենք դիմակայելու հետ կապված Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը գնում որպես քաղաքական, հա, միավոր միջազգային, այլ մենք պետք է դիտարկենք ընդհանուր գլոբալ առումով եւ դիմակայենք գլոբալ կրկին անգամ առումով, օգտագործելով գլոբալ գործիքակազմը, որը մենք ունենք, իսկ մենք որտեղ ունենք այդ գործիքակազմը, մենք գրեթե բոլոր հեղինակավոր միջազգային կառույցների անդամ ենք եւ պետք է այս խնդիրը այս պարագայում բարձրացվի, որ տեսեք պետությունը, հատուկ ծառայությունները խրախուսում են աշխարհով մեկ հակահայկական շարժ, ինչի համար, եւ գնա բացատրությունը կրկին անգամ ասում եմ շերտային։ Եթե շերտային ես բացեմ մի քիչ, ինչի համար Թուրքիան։ Թուրքիան լինելով Մինսկի խմբի անդամ, այո, հաստատի այսօր հայտարություններ է անում, որոնք հակասում են առհասարակ թե ոգուն, թե հիմնական սկզբունքներին, հա, Մինսկի խմբի, դե լավ, Մինսկի խումբը դնենք մի կողմ, առհասարակ հայտարություններ է անում ռազմական, դիվանագիտական, չգիտեմ, տնտեսական օժանդակության ագրեսորին, խոսքը գնում է Ադրբեջանի մասին։ Ինչի համար է Թուրքիան դա անում, շատ պարզ մի հստակ պատասխան գոյություն ունի։ Առաջի պատճառը դա իհարկե Թուրքիա եւ Ադրբեջանի ընդհանուր տեսլական տարածաշրջանային զարգացումներին, որովհետեւ Թուրքիան իրագործելով նեոոսմանական իր նախագիծը խնդիր ունի նեոոսմանական նախագծի շրջանակներում մաքսիմալ չեզոքացնի Հայաստանի դերակատարությունը, որովհետեւ այսօր այնպես է ստացվել, որ նեոոսմանական ծրագիրը իրականացնելու համար միակ խոչընդոտը լուրջ դա մենք ենք, Հայաստանն է, հայ ազգն է։ 100 տարի առաջ, 100 տարուց ավել առաջ իրականացված այդ մեծ ցեղասպանությունը ինքը հենց այդ նեոոսմանական մեծ նախագծի իրականացումն է, որը ենթադրում է դուրս մղում բնիկ ազգերին տարածքից եւ վերամիավորում թուրքալեզու պետությունների հետ։ Կարելի է երկար բարակ չուսենց վերլուծություններ անել, բայց դրա հետ մեկտեղ բավական է ընդամենը նայել քարտեզին եւ տեսնել, թե ինչն է խանգարում Թուրքիային որպես նեոոսմանական պրոյեկտի հեղինակ եւ հիմնական, հա, այդ տանող ուժ տարածքային միավորվի ընդհանուր այսպես կոչված թուրանական աշխարհի հետ, դա միայն եւ միայն Հայաստանն է, միայն եւ միայն, եւ դրանով է բացատրվում թե Նախճեվանում հայաթափությունը, որը մենք տեսանք վերջին 30-40 տարվա ընթացքում, դե ցեղասպանության մասին մենք ասացինք, թե արցախյան, հա, հիմնախնդիրը, եւ երբ որ հաշվարկում ես այս ամենը եւ տեսնում ես, որ նեոոսմանական ծրագրի իրակորցման համար գոյություն ունի խոչընդոտ, ինչպես իրենք են կարծում, որ այդ ռեալ պոլիտիկը չի ենթադրում էմոցիա, իրենք շատ պրագմատիկ գործողությունների համակարգ են ձևավորել, որոնք հետևողական իրենք տանում են արդեն 15 տարիներ առաջ։ Հիմա հարց է ծագում, համաձայն ենք մենք ոչնչանալ, իհարկե ոչ։ Այդ դեպքում ինչու չենք այս երկու տարին ավելի շատ բարձրացնում, հա, համաձայն եք, որ հայոց ցեղասպանության թեման բավական ստվերվել էր ու վերջին շրջանում ավելի քիչ է խոսվել այս մասին։ Գուցե դրանով պիտի դիմակայենք նաև այս թուրանական, հա, ծրագրերին։ Տեսեք, մենք պետք է հասկանանք շատ կարևոր մի բան։
Հայաստանի Հանրապետությունը չի կարող իրեն թույլ տա, հայազգը իրեն չի կարող թույլ տա այսպես կոչված նեոգլոբալիստական լիբերալ, հա, նեոլիբերալ, լիբերտարիանական ավելի շուտ, հա, գաղափարախոսության իրագործումը տարածքում, որովհետև նեոգլոբալիզմը եւ այն գաղափարախոսությունը, որը այսպես կոչված մեր, հա, կներեք ժողովրդական լեզվով ասած, տնական լիբերալները փորձում են իրագործել, նա ուղակի վտանգում է Հայաստանի Հանրապետության թե գոյությանը, թե հայազգի առհասարակությանը, որովհետև ինքը ենթադրում է ինչ, ինքը ենթադրում է, չեմ ուզում, գիտեք, սենց ինչ-որ վատաբանեմ, բայց ինքը նվազագույնը ենթադրում է որոշակի երկխոսություն, հա, բայց երբ որ այն կողմը չի երկխոսում քու հետ, շատ պարզ պատճառով, որովհետև իր առջև դրված խնդիրները լրիվ ուրիշ են, ապա քու փորձերը ներկայանալ որպես ազատական, հա, կամ որպես, չգիտեմ, աշխարհակաղակական, սենց աշխարհակրթական նույնիսկ ինչ-որ սենց լոկոմոտիվ, իրենք ընկալում են որպես թուլություն, եւ ընկալելով որպես թուլություն կատարում են այն գործողությունները, որոնք մենք տեսնում ենք։ Գիտեք, ինքը ավելի շատ փիլիսոփայական հարց է այս, հա, վիճելը, մենք ով ենք, պրոեվրոպական ենք, պրոռուսական ենք, պրոամերիկյան ենք, թե մենք պրոհայկական ենք, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այս վեճերը իրեն գնում են, բայց դրա հետ մեկտեղ պետք է դնել մի կողմ բարդ բարերը, բարդ փիլիսոփայական ասենք ինչ-որ եզրույթները, եւ պարզապես հարց տալ, ինչպես ենք եւ ո՞նց ենք մենք փորձելու զարգացնենք պետությունը եւ չոչնչանանք։ Եթե որ քեզ առավոտից երեկո կացնով վայրենին սպառնում է ոչնչացմամբ, խոսքը Ադրբեջանի եւ Թուրքիայի մասին է, որտեղ այո, իրենց ներքին ներքուս դաղափարախոսությունը, ներքուս տնկալումը չի փոխվել դարերի վեր, իրենք կացնով վայրենի են։ Եթե որ դու կացնով վայրենու հետ դու չես կարող խոսես մեծ ինչ-որ լավ հետաքրքիր համամարտկային արժեքներ, ինքը քեզ չի հասկանում։ Տեսեք, վերցնենք օրինակ Սաֆարովին, պարզապես որպես օրինակ վերցնենք, յուրաքանչյուր ժողովուրդ, ազգ, պետություն, չէ, ինքը կամաչեր, եթե իր սպան, նույնիսկ ամենավաղեմի թշնամուն քնած տեղը կացնահարեր։ Իրենց մոտ ընկալումը, այս սա է շատ կարևոր, ինքը տարբեր է, իրենց համար նա հերոս է, ոչ թե որ իրանք այդքան արունախում են, չգիտեմ, իրանք ուրիշ են, իրենք բարբարոս են, ներքուստ, այդ դրված է, պատմականորեն, չգիտեմ, զարգացում հլը չի կայացել իրանց մոտ, որ իրենք ընկալ են այն սկզբունքները եւ այն ամեն ինչ դու ես ընկալում։ Եվ ասեմ ավելին, կրկնեմ ավելի ճիշտ, երբ որ դու փորձում ես իրենց ասել, որ գիտես, դա ամոթ է, ինքը քեզ չի հասկանում, ամոթ է մեծարել մարդասպանին, ինքը չի հասկանում քեզ, պարզապես չի հասկանում, դու չես կարող իր այդ դու զգաս ինչ-որ աշխարհակաղակական կամ մշակույթային կամ յուրաքանչյուր դեպքում ինչ-որ մի ընդհանուր եզրույթների, դա բացառված է, տարբեր լեզուներով ենք խոսում, տարբեր եզրույթներ ունենք բարոյականության հետ կապված եւ մնացած բոլոր հիմնական եզրույթների։ Վերադառնալով այն իրադարձություններին, որոնք տեղի են ունենում Հայաստանում, ճիշտ Հայաստանի շուրջ եւ առհասարակ հայոց հարցի շուրջ, որովհետեւ սա արդեն հայոց հարցն է, մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը եւ Թուրքիան իրագործելով գլոբալ առումով, հա, մեծ այդ նեոպան թուրանական կամ պանթուրանական, նեոթուրանական, ինչպես կցանկանաք դենց էլ անվանեք, պրոյեկտը, եւ իրենք բավականին հետեւողական են այդ պրոյեկտը իրականացնել։ Խոնա Բովյան, այս ամենը իրական նորություն չէր, հա, իրենց ծրագրերից երբևէ չէին էլ հրաժարվել, ինչու հիմա, այսպես ասած, նոր ծաղկում ապրեց այս ամենը, եւ որտեղ կարող էինք մենք մի փոքր ավելի դիմակայել այս ամենին, ցույց տալով, որ հասնենք այսօրվան։ Մեր ամենամեծ, ես ինձ եմ համարում սխալը նա էր, որ մեր, եսի նկատություն եմ իմ, այլ այն մարդկանց, ովքեր փորձում էին ինչ-որ մի ձև, հա, նաև արտաքին քաղաքականության պատասխանատուն, նա, որ մենք իրենց դիտարկում ենք նույն հարթակում, որտեղ մենք ենք բոլոր առումներով,
Օրինակ ասելով որ Կիրթը, Ալիևը եւ այլն, դա նկատի փորձում էինք մենք ինչ որ մի հարթակում իրաց հետ խոսենք, չընդունելով սա էլ է բավականին լուրջ լիբերալ տեսլական ունեցող մարդկանց համար խնդիր, որ իրենք քեզ չեն հասկանում, որ երբ որ դու ասում ես եկեք չսպանենք իրար, ինքը դա անցալում է որպես հետեւյալ մեսիջ. Ես պատրաստ չեմ քեզ սպանել։ Իսկ ինքը պատրաստ ստա քեզ, ինքը ասում է, հա, եթե դու պատրաստ ես, դու ավելի թույլ ես, ու դու պետք է ոչնչանաս։ Որովհետև կրկին անգամ կրկնեմ, իրենք խնդիր չունեն, խնդիր դրված չի, լուծեն մեր հետ հարցը։ Ինչու՞ ձևաչափով, որը թույլ կտա մեզ ապրել, հա, հարևան որպես հարևան պետություն։ Իրենց արժև այդ խնդիրը դրված չի, իրենց արժև դրված է գլոբալ առումով խնդիր քեզ կամ ոչնչացնել կամ դուրս մղել։ Պատկերացրեք, տեսականորեն մեկը կացնով ձեր տան դուրը ջարդում է, դուք նստում եք, ասում եք՝ մի ջարդի այդ դուրը, ախր ես էլ եմ քո պես, մենք դու էլ ունես ծնողներ, ես էլ ունեմ, ինչի՞ ես դուրը ջարդում։ Բայց այդ մարդը դուրը ջարդում է, մտնի քեզ սպանի, որովհետև ինքը նպատակ ունի իր մեծ գերդաստանը անլվա բերի ձեր տունը բնակեցնի, դու իրան ինչ ուզում ես ասա, ինքը ջարդելու է։ Միակ տարբերակը նա է, որ ինքը կկանտի, նա է, որ ինքը պետք է հասկանա, որ հենց կացինը կպավ քո դռան, ինքը երաշխավորված ոչնչանալու է։ Եվ հաշվի առնելով այս ամենը, ես բնավ զարմացած չեմ այն զարգացումների հետ կապված, որոնք ցավոք շարունակվում են, եւ ցավոք իրենք շարունակվելու են։ Պարոն Աբովյան, այս իրավիճակում ում են պետք այն խաղաղության կոչերը, որ հնչում են օրինակ վարչապետի կնոջ շուրթերից, հա, երբ ըստ էության ժամանակն է ռազմահայրենասիրական ոգին բարձրացնելու, չգիտեմ, պատրաստելու ըստ էության ժողովրդին հնարավոր ավելի լայնամասշտաբ զարգացումներ։ Տեսեք, թույլ տվեք ես չքննարկեմ հա կոնկրետ ինչ որ դրվագներ, այլ ընդհանուր առմամբ մենք ասենք հետևյալը։ Ընդհանուր դրվագ էր օրինակ տեսանյութը ադրբեջանցի զինվորի, հա, ոչնչացման, որ լացելով սմայլիկներ էր դրել բազմաթիվ քաղաքացիներ Հայաստանի։ Տեսեք, գույցունի sense-ի բան, բազմաթիվ Հայաստանի հանրապետության քաղաքացիներ, ոչ այդքան բազմաթիվ, բայց իրենց վրա բավականին երկար ժամանակ աշխատել են այսպես կոչված գլոբալիստական անդեմ եւ ապազգային ուժերը, և փորձել են դաստիարակեն մանկուրտների, հա, մենք հասկանում ենք ինչ մանկուրտների մի դաս, որի համար, որոնց համար ընդհանրապես հայ ազգ, հայ ինչ որ տեսլական ինքը կապ չունի, սա առանց, ես չեմ դա կապում վարչապետի տիկնոջ, հա, հայտարարությանը, դա կապ չունի, սա ուրիշ եզրույթ է, առհասարակ այն մարդկանց հետ, ովքեր լացող սմայլիկ են դնում, հա, ոչնչացված վայրենու պատկերի տակ։ Ես դες ասեմ ավելին, եւ թույլ տվեք օգտագործեմ հնարավորությունը, եւ կրկին անգամ ասեմ, որ մեր արչեվ դրված է ընտրություն, կամ մեր մայրերը պետք է լացեն եւ ոչնչանան, կամ իրենց, վերջ, ուրիշ տարբերակ չկա։ Հիմա կդնեն իրենք լացող սմայլիկ, կդնեն ծիծաղող սմայլիկ, ինչ սմայլիկ ուզում են դնեն, ինքը ըստ էության ոչ մի բան չի փոխում։ Եվ մենք ունենք պարզապես ընտրություն, մեր արժիվ կանգնած ընտրություն, կամ մենք ոչնչացնում ենք թշնամուն, կամ թշնամին ոչնչացնում ենք մեզ։ Եկեք թողենք այդ պաթոսախառը, բոլոր արտահայտությունները, խոսքեր, ախր մենք մարդ ենք, իրենք էլ են մարդ, ոչ, իրենք թշնամի են, վերջ։ Սա պետք է լինի Հայաստանի Հանրապետության միակ ճիշտ եւ ընկալելի տեսլականը։ Այ երբ որ մենք բոլորս կընկալենք իրենց որպես թշնամի, որովհետև ոչ ոք կոչ չի անում դնել իրենց մորթել, վառել, թափել, դա չի խնդիրը, դու պետք է հասկանաս, որ քո արչև քաղաքական խնդիր դրված չի Ադրբեջանի կամ Թուրքիայի կողմից, քո արչև քո գոյության խնդիրն է դրված, որովհետև շատերը փորձում են, դե մենք քաղաքական խնդիր ունենք, մենք չունենք իրենց քաղաքական խնդիր, մենք ունենք ապրելու, չապրելու խնդիր, եւ այդ խնդիրը մենք չենք իրենց արչև դրել, իրանք են դրել մեր արչև այդ խնդիրը։ Իզուր չէ, որ նույն Ալիևը հայտարարում է, որ կհիշեք 2014-15 թվականին իր հայտարարություններից մեկում մարդը բացեկված ասաց, Ադրբեջանի եւ Թուրքիայի թշնամին համաշխարհային հայությունն է։ Իր հայտարարությունն է թշնամի, իսկ ինչ են անում թշնամով հետ։ Թշնամով չեն բանակցում, թշնամուն ոչնչացնում են։
Իսկ օրինակ Մարտը շատ պարս եւ ազնիվ ասեց, որ այո, հայեր, մենք փորձելու ենք դες ոչնչացնել։ Մնացած բոլոր այդ խոսակցությունները, բոլոր այդ նեոլիբերալ, չգիտեմ ինչերը, իրենք լոգ այդ մարախուղն են, հա, այդ շղարշն են, որի տակ գնում են իրական process-ներ։ Մարդիկ ունեն խնդիր, Թուրքիան եւ Ադրբեջանը միավորեն մեր եւ մեր երեխաների արյան գնով։ Հիմա եկեք որոշենք։ Մենք համաձայնենք կոտորվենք, թե ոչ։ Ես համոզված եմ, որ մենք չենք կոտորվելու շատ պարզ պատճառով, երբ որ սկսում է, հա, ինչ որ մի process, արդեն իսկ միանում են որոշակի ներքին, թե ազգային, թե բոլոր, հա, այդ այսպես կոչված ինքնապաշտպանական, հա, ռեֆլեքսները, եւ մենք պատերազմում ենք, կռվում ենք, բայց դրա հետ մեկտեղ մենք չպետք է թույլ տանք, որ հանկարծ փորձեն մեր մոտ զարգացնեն այդ պարտողական, պարտվողական եւ ինքնասպանական ինչու որ, եկեք sense որակավորենք այդ բոլոր եզրույթները։ Ոչ, թուրքը մեր թշնամին, ադրբեջանցին մեր թշնամինը, քանզի ուզում է մեզ ոչնչացնի։ Սա է հիմնական տեսլականը։ Եվ դա ապացուցեց ամբողջ աշխարհում իրենց կողմից հրահրած հակահայկական ջարդերի փորձերը, որովհետև ուրիշ ձև դու չես կարա ձևակերպել, որ վրա են տալի 10 հոգով մի հոգում։ Դու կարա ասեք, դե գիտեք, մենք էլ ենք, մեր օնքել են, հա, ինչ որ մեկին բռնել ծեծը։ Եկեք խորքային նայենք, բա կներեք, պետք է գլուխներս կախ նստած սպասենք, մեզ կամ մտնեն մորթեն։ Պարոն Աբովյան, ես չէ, բայց քաղաքապետարանի խոսնակը նման հայտարություններ արել, որ ագրեսիվ ակցիաները չեն պաշտպանում երկիրը, պորտաբույծները, որոնք տխմարամիտները, որոնք գնացել են ակցիային անում, նկատի ունենալով մեր Սփյուռքի հայությանը։ Ի վերջո այս ակցիաները, հա, Սփյուռքի տեղին էին, տեղին չէին, եւ ինչպես եք դուք վերաբերում, երբ որ իշխանական, այսպես ասած, ներկայացուցիչ կողմից են նման որակումներ հնչում, հիշում եք, հա, երբ որ Նաիրա Զորաբյանի հետ կապված դեպքի ժամանակ ինչ մեծ աղմուկ էր բարձրացել, սակայն այս դեպքում կարծես ոչ մեկ չնկատեց, որ նույնիսկ Սփյուռքի հարգելի ժողովրդին այսպիսի որակումներ են տալիս։ Ընդ որում ընդգծենք, որ Տիկին Զորաբյանի դեպքում ոչ մի դեպքում չէր գնում խոսքը Սփյուռքի մասին, այլ հստակ կոնկրետ անձի հետ, առանձին առանձին որը իրեն վիրավորել էր եւ միջանձ, հա, այդ խոսակցությունից, որը ես համոզված եմ սադրանք էր եղել եւ դուս էր եկել։ Համենայն դեպս նման որակումներ էլ չկան։ Ինչ վերաբերում է որակավորումներին, ապա կարծում եմ, որ գնահատականը պետք է տա Սփյուռքը առաջին հերթին, որովհետեւ իրականում ահա որ ես զերծ կմնամ որակավորումներից, որովհետև ըստ էության Սփյուռքին է ուղված այս ամենը եւ Սփյուռքը պետք է տա իր որակավորումը։ Եկեք մենք ավելի լայն նայենք, այո, Սփյուռքը դա ոչ թե հայ ազգի մասնիկն է, մենք բոլորս մի հայ ազգ ենք, եկեք մենք մասնիկների չկիսենք, Սփյուռքը հայ, հայաստանցի, չգիտեմ, արցախցի, մոսկվայի հայ, Լոս Անջելոսի հայ։ Հիշեք մի բան, մեզ բոլորիս թուրքը ատում է հավասարաչափ։ Մեզ բոլորիս թուրքը եւ ադրբեջանցին ուզում է ոչնչացնել հավասարաչափ։ Նույնիսկ նրանց, ովքեր իրանց հետ գնում են եւ կան տենց մարդիկ, Նովրուզին տրնգի են պարում եւ շնորհավորում են իրենց Նովրուզները։ Նովրուզ ոչ մի դեպքում թող չընկալվի, հա, որպես, չգիտեմ, հեգնանքով եմ ասում, որ թե շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում առհասարակ կրոնական տոներին, բայց կարծում եմ, որ շատ սխալ է շնորհավորել յուրաքանչյուր տոնով, հա, քո թշնամուն։ Կան տենց մարդիկ, մենք անպայման կանդրադառնանք իրենց հետո։ Բայց կներեք վերջացնեմ, բայց մենք ունենք շատ կարևոր մի խնդիր։ Սփյուռքը, այն արձագանքը, որը տվեց Սփյուռքը, իհարկե բնական ուներ, եւ այն արձագանքը, որը տվեց Սփյուռքը, իհարկե ճիշտ էր։ Բականեր եք, բա գալիս են իրանց տան դուրն են ջարդում, իրանց ավտոներ, իրանց երեխեքին են վտանգում, իրանց կյանքին են վտանգում, բա ինչ պտի աներ Սփյուռքը։ Եվ ասեմ ավելին, փառք եւ պատիվ այն երկրներին, հա, նույն, չգիտեմ, Ռուսաստանին, որը բավականին շուտ եւ արագ արձագանքեց եւ փաստացի կոշտ ոստիկանական մեթոդներով կարողացավ հանգցնել, չնայած ինքը շարունակվել է, որովհետև էլի եմ կրկնում, սա ինքնաբուխ ադրբեջանցիների կողմից, այսպես կոչված
պատրիոտիզմի արտահայտություն չի, սա Հատուկին է ծառայությունների խրախուսող որոշակի գործողությունները, նույնը կարանք ասենք Վրաստանի մասին, նույնը կարանք ասենք Եվրոպայի մասին, նույնը կարանք ասենք Ուկրաինայի մասին, ինչպես բավականին լավ ուկրաինացիները արձագանքեցին ուժային կառույցները։ Պարոն Աբովյան, առաջին օրերին, երբ դեպքերը նոր էր զարգանում, ծիրանային պատերազմը Մոսկվայում եւ այլն, եւ այսպես ասած Ռուսաստանը նույնիսկ փորձում էր չեզոք մնալ այս իրադրությունից, բոլորս միանգամից հիշեցինք հայ-ռուսական ներկավիճակը, հա, հարաբերությունների վատթարացումը։ Հետո դեպքերը զարգացան Վրաստանում, մենք կրկին հիշեցինք վերջին դեպքը առողջապահության նախարարի հայտարարության եւ ըստեյության հայ-վրացական հարաբերություններն էլ չեն փայլում։ Հետո նույնը հիշեցինք, որ հայ-ուկրաինական հարաբերություններում էլ ըստեյության մեծ գլոբալ զարգացումներ չունենք։ Ըստ էության, ձեր կարծիքով այս հարաբերությունները որևէ կերպ կարող էին այս ազդեցությունը ունենալ, չգիտեմ, ավելի վաղ արձագանքելու, գուցե այդ հարաբերությունները ավելի ամրապնդելու ժամանակներ։ Անկեղծ ձեզ ասեմ, ես կարծում եմ, որ այս պարագայում մի քիչ կորեկտ չի քննարկել մեր հա տարբեր պետություններում պետությունների որոշակի իշխանությունների որոշակի արձագանքի մակարդակը ավելի շուտ կլներ, թե ուշ կլներ, ոնց է, ինչա, բայց դուք շատ իրավացի եք այն առումով, որ այո, մենք ունենք խնդիրներ, այո, մենք ունենք խնդիրներ ռուսական տրեկով, խոսքը պետության մասին, մենք ունենք խնդիրներ գրեթե բոլոր ուղղությամբ, եւ այս խնդիրների լուծումը պետք է լինի հրատապ, որովհետեւ ոչ միայն կապված այս իրադարձությունների հետ, բացատրեմ ինչի համար, նույն Ռուսաստանին կտրուկ ձեռնտու չէ, որ իր տարածքում ազգամիջի բախումներ լինեն, դու գիտեք։ Վրաստանում կոմպակտ հայաբնակ շրջաններ կան, կոմպակտ ադրբեջանաբնակ շրջաններ կան, ինչելոս վրացիները շատ ճիշտ եւ ինչպես ռուսները, ուկրաինացիները, բելգիացիները իմիջիալոց ամերիկյան իրավապահները բավականին լուրջ արձագանքեցին, էլի ճիշտ ձևի արձագանքեցին։ Մենք պետք է նայենք խնդիրը ավելի լայն կոնտեքստում, որովհետև դիտարկել խնդիրը նեղ այս իրավիճակի ներքո ինքը մեզ թույլ չի տա ընդհանուր պատկերը մենք տեսնենք, ընդհանուր պատկերը փորձենք վերլուծել, իսկ ընդհանուր պատկերը հետևյալն է, այո, Հայաստանի Հանրապետությունը խնդիր ունի առավել բարելավել եւ առավել խորացնել հարաբերությունները իր գործընկերների հետ։ Օրինակ նույն Ռուսաստանի ուղղությամբ, այո, մենք պետք է անենք ամեն ինչ, որ ավելի խորացված, ավելի ընկալելի, ավելի հասկանալի բոլոր մեր հարցերը լուծենք, եթե կան հարցեր, ի՞նչն է խանգարում, նստեք ինքնաթիռ թռեք Մոսկվա, հենց տեղն ու տեղը բացատրեք, ասեք, սա է խնդիրը, կամ իրեն կարող են գան, հասկանում եք, եւ մենք ոչ մի դեպքում չպետք է թույլ տանք, որ մեզ ներքաշեն գլոբալ այդ արևմուտք, արևելք այդ կոնֆրոնտացիայի մեջ, մենք իրանք չունենք ներքաշվել այդ գլոբալ պրոցեսների մեջ, մենք պետք է ընդամենը կրկին անգամ կիրառելով նույն ռեալպոլիտիկի գաղափարախոսությունը եւ առհասարակ փիլիսոփայությունը հասկանանք, օրինակ Ռուսաստան, Ռուսաստանը մեր դարավոր բազմատարիա, հա, բազմամիա կներեք, մեր գործընկերն է, մեր եղբայրն է, մեր եղբայրական պետությունն է, եւ պատմությունը ցույց է տալիս, որ մենք մեր հարաբերությունների մեջ պետք է առաջնորդվենք հենց անմիջապես այդ, հա, տեսլականից, մենք չպետք է մանգանք այն կետերը, որոնք մեզ տարանջատում են, ընդհակառակ պետք է զարգացնենք այն կետերը, որոնք մեզ ավելի են միավորում, նույն Ռուսաստանին էլ կենսական վտանգ է ներկայացնում պանթուրանական պրոյեկտը, կենսական վտանգ, որովհետև Թուրքիան աշխատում է ու աշխատում է շատ ակտիվ Բաշկիրիայում, Թաթարիայում, Կովկասում, ցեն Կովկասի մասին է խոսքը գնում։ Բացի դրանից, մենք ունենք առելի մեծ սփյուռք Ռուսաստանում, դրա այդ մեկտեղ ինչ ուզում են խոսան, ոնց ուզում են խոսան, այսօր մեր անվտանգության համակարգի առանցքային կետերիցը Ռուսաստանի հետ ռազմական եւ տնտեսական հարաբերությունների առավել խորացումը։ Ոմանք փորձում են սա ներկայացնել որպես ինքնիշխանության ասենց ոնց որ նվազեցում, դե ռուսի սապուկի տակ Կոլփաշինյանի ձևակերպումներն են, ասենց ձեզ ասեմ, այն ուժերը, որոնք այսօր փորձում են խաղացնել հայ-ռուսական տարաձայնությունները, իրենք ըստ էության խաղում են Թուրքիա եւ Ադրբեջանցու կողմից, որոնք փորձում են շահարկել եւ տարբեր տիպի պիտակավորումներ անել, որովհետեւ
երկար տարիներ, բազմաթիվ տարիներ, թե Ադրբեջանը, թե Թուրքիան արել են ամեն ինչ, որ մեր հարաբերությունները ռուսների հետ վատանան։ Ամեն ինչ, ինչ իրենցից հասնում է։ Ամեն ինչ, նույն վերցնենք միայն, չգիտեմ, գլխից հիվանդ մարդը կարող է հերքել ռուսական ռազմաբազայի կարևորությունը մեր անվտանգության առումով։ Միայն, հա, ինչ վերջերս շատ լայն քննարկվում էր մինչև սահմանային լարվածությունը։ Այո, դե պարզ է, որ իրենց ձեռը ճարելնի ավելի քննարկեին։ Խոսքը բնավ իշխանությունների մասին չի գնում, որովհետև մի բան է լինել ընդդիմադիր եւ ինչ որ բան խոսել, ուրիշ բան է գալ իշխանության եւ այս թուղթը վերցնել կարդալ, նայել քարտեզին, հասկանալ պատասխանատվությունը եւ որոշակի եզրակացություններ անել։ Այստեղ խնդիրը նրանումն է, որ այն ուժերը, որոնք կան եւ որոնք գործում են եւ որոնք փորձում են խաղացնել հակառուսական տրենդը, իրենք ոչ թե պրոհայկական տրենդն են առաջ բրդում, իրենք առաջ են բրդում ու տեսլական ասես բացի հայկական տեսլականից, հա, եւ այստեղ ամեն ինչ պարզ է եւ հասկանալի եւ բացատրելի, թե ում է ինչ ձեռնտու։ Ես կրկին անգամ կրկնեմ, ես համոզված եմ, որ այն մարդիկ, ովքեր աշխատում են հայ-ռուսական հարաբերությունների վատ տարածման ուղղությամբ, իրենք դավաճաններ են, կոշտ որակավորում են, բայց ուրիշ ձև չկա։ Եվ իրենք փաստացի իրագործում են թուրքական եւ ադրբեջանական վաղեմի երազանքի իրականացումը։ Պարոն Աբովյան, ասում եք իշխանությունում չեն, ընդդիմությունում չեն, որտեղ են այդ մարդիկ եւ իրենց դեմ ինչպես պիտի պայքարենք, այսպես ասած ներքին թշնամիներ կան թե չկան։ Տեսեք, կան հոսքեր, որոնք տարիների վեր միջալոց սա 3 չէ սկսի, 3 չի սկսի, 10 տարի առաջ էլ չի սկսի, շատ շուտվանից աշխատում են որոշակի ուղություններ, որոշակի լոբիստական, դելավ sense ասեմ, կազմակերպություններ, որոնք ֆինանսավորվում են դրսից։ Եվ ցավոք Հայաստանի Հանրապետությունը չի ձևավորել մի մեխանիզմ, որը թույլ կտար վերահսկել այդ առելի նա թե գումարների, թե այդ իդեալոգիաները, որոնք մտնում էին Հայաստանի Հանրապետություն, ինչի համար վերահսկել, ոչ շատ պարզ պատճառով, երբ որ քոպետության ներսում փորձում են որոշակի պրոցեսներ խրախուսել, որոնք պետք է ազդեն քոպետության աշխարհակահաղական կամ քաղաքական ընտրությանը կամ դիրքին, դա անընդունելի է։ Շատ մեղմ եմ արտահայտում։ Կարծում եմ, որ ավճիշտ համոզված եմ եւ համաձայն եմ ձեզ հետ, պետք է անպայման աշխատվի այս ուղությամբ, որ հանկարծ չոտնահարելով, հա, մարդու ազատ կամքի արտահայտության իրավունքը, դրա այդ մեկտեղ թույլ չտալ, որ մարդու արտահայտման կամ ազատ կամքի իրավունքը վտանգի ազգային անվտանգության կամ առհասարակ Հայաստանի Հանրապետությանը, շատ նուրբ սուբստանս է եւ կարծում եմ հաղորդման շրջանակներում շատ դժվար է ավելի լայն բացել շրջանակները, սակայն ես համոզված եմ, դուք հասկանում եք ես ինչ նկատի ունեմ։ Այդ ուղություններից մեկն էլ կազմակերպություններն են, հա, աղանդավորական, որոնց մասին վերջերս դուք անդրադարձել եք, պարոն Աբովյան։ Հնարավոր է, որ սա նաեւ դառնա օրենքի նախագիծ, նկատի ունենալով այն, որ դուք նշել եք, որ տոտալ աղանդների քարոշությունը պետք է ըստեյության սահմանափակվի։ Ես խոսքը գնում եմ նրա մասին, որ սահմանադրության մեջ արդեն իսկ կարծիքներ են հայտնում, հա, որոշ մարդիկ, որ սահմանադրության մեջ պետք է հայոց եկեղեցու դերը եւ դերակատարությունը նվազեցվի եւ բոլոր դավանանքները պետք է լինեն հավասար։ Դա բացարձակ անընդունելի է շատ պարզ պատճառով։ Հայկական եկեղեցին, հայոց եկեղեցին դա ոչ միայն լոկ կրոնական ինստիտուտ է, հա, նա առաջին հերթին ազգապահապան, ազգապաշտպան եւ ազգային ինստիտուտ է, եւ հայ ազգը չունենալով երկար դարերով ի վեր պետականություն մնացել է որպես ազգ միայն եւ միայն եկեղեցու շնորհիվ, ինչի համար, որովհետեւ հենց եկեղեցում էին մարդիկ կրթվում, եկեղեցին էր այդ պատմական բոլոր, հա, այդ ռեսուրսը իր մեջ պահում, սկսած երեխաներին հայերեն սովորացնելուց, վերջացրած բոլոր, հա, ուրիշ այդ պրոազգական, sense ասենք, պրոազգայինական, հա, այդ բոլոր տրենդերը պահպանում եկեղեցին էր, եւ եկեղեցին փաստացի չի եղել դասական կրոնական ինստիտուտ, նա եղել է ազգային պետական, ինչու ոչ, որովհետև եւ պետության ֆունկցիան կատարում էր փաստացի եկեղեցին, եւ եկեղեցին դա այն
վերջին կարմիր գիծն է, որից հետո սկսում է անդունդը։ Կապ չունի ով է ղեկավարում, հա, անձերին մենք չենք հիմա անդրադառնում։ Մենք պետք է անդրադառնանք ընդհանուր առմամբ այդ գաղափարախոսությանը։ Եվ եկեղեցին դա ոչ թե շինություն է, որտեղ գնում ես մոմ ես վառում, եկեղեցին դա անկալում է, աշխարհ անկալում է, դա փիլիսոփայական ինչու ոչ անկալում է, դա ներքին քո ապրելու քո համոզմունքների անկալում է։ Նեոգլոբալիզմը ենթադրում է ոչնչացում այդ կարմիր գծերի, եւ ամեն ինչ գալիս է, երբ որ ուզում ես կառավարես, հա, ինչ մարդկանց դու պետք է այդ կարմիր գծերը վերացնես։ Եվ դրանով է պայմանավորվում ես, որ որոշ ուժեր անում են ամեն ինչ վարկաբ, դու պատկերացնում ես, կամ ամեն օր վարկաբեկում են եկեղեցին, ամեն օր։ Ինչի համար, որ հանրային որոշակի մի կարծիք ստեղծեն եւ այդ կարծիքը օգտագործեն հետո նույն այդ կարմիր գծերը մարդու մեջի վերացնելու։ Եթե որ դու ուզում ես ղեկավարես մարդուն, սա միջալոց ժամանակին Նիկոլո Մակիավելին էր դրա մասին ասում, հետո բոլոր այս կամ այն կերպ անդրադարձել են այս հարցին, թե փիլիսոփաները, թե մարդիկ, ովքեր 20-րդ դարում զբաղվում են հանրային կարծիքի ձևավորմամբ կամ կառավարմամբ, ասես մի շատ այդ արքիր թեորիա կա, ինքը կոչվում է 4 քայլի տեսություն։ Ինչ է դա նշանակում։ Եթե դու ուզում ես կառավարես ժողովրդին եւ ժողովրդին սարքես զանգված, դու պետք է անես որը կանի ամեն ինչ, ինչ դու ուզում ես, որը կլինի միայն այն զանգվածը, որը օգտագործում է, չի տալիս միայն գնում է այն ապրանքները, որոնք արտադրվում են, հա, չգիտեմ, իր տեսլականը հաջողված մարդու ոչ թե խելքն է, այլ բրենդը, կոպիտ եմ ասում, հա։ Պետք է անել ընդամենը 4-ը քայլ, առաջինը վերացնել մարդու մեջից ընտանիք հասկացողությունը, որտեղ ընտանիքը որոշակի մի ինստիտուտ է, որից դու երբեք չես անցնի, հա, ինչ էլ քեզ պետություն ասի, դու ընտանիքի այդ սրբությունը, այդ ամեն ինչը դու չես խփի գետնում։ Երկրորդը ազգություն, երբ որ ազգությունները փորձում են ներկայացնել որպես դեստրուկտիվ որոշակի էլեմենտ մարդու համար, եւ կապ չունի մարդը ինչ ազգության է, մարդը մարդը լի բան, որոշակի վերապահումներով, այո, կարելի է ընդունել այդ թեզը, բայց գլոբալ առումով դա ինքնա ոչնչացում է, որովհետեւ հնարավոր չի, որ հայը, շվեդը, թուրքը եւ պակիստանցին ունենան նույն տեսլական։ Չնայած իհարկե փորձում են դանը, բայց նույն տեսլական այդ օգտագործողների общество потребления, էլի այդ օգտագործողների հասարակություն ձևավորելու համար։ Երկրորդը վերացնում ես ազգությունը։ Երրորդը սեռականություն, որովհետև բոլորն էլ շատ երկար ժամանակներ հասկացել են, որ սեռականությունն էլ է որոշակի կարմիր գծեր, եւ այն սեռահոգեական հիվանդությունները, որոնք այսօր դարձել են քաղաքական կատեգորիա, հա, որը փորձել են դա սեռաշեղվածներին, սեռական այդ հոգեկան հիվանդներին փորձում են ներկայացնել որպես էլիտար խմբեր, այո, իրենք ներքուստ կոտրում են յուրաքանչյուր մարդու մեջ ընկալման, ընկալման որոշակի կարմիր գծեր, այդ ընկալման մասին է խոսքը գնում։ Եվ հինգերորդ, եկեղեցի այդ վերջի սահմանը կարմիր կետը, կարմիր գիծը, որից հետո սկսում է կրկին եմ կրկնում լիբերալ ֆաշիզմի մշուշը։ Որ դու այս 4-ը հանում ես մարդու մեջից, ի՞նչ է մնում մարդուտը։ Մարդու մեջ ոչ բան չի մնում, նա դատարկ մի սուբստանս է, որի մեջ դու կարաս լսնես ինչ ուզես։ Պարոն Ավոգյան, տպավորություններ, որ դուք ներկայացնում եք մեր կրթական չափորոշիչներից այն կարևոր կետերը, որոնք փորձում են հանել, ինչպես սա կարող ենք հասկանալ ի վերջո։ Հիմա գիտեք, որ անկախ, հա, մեր արտաքին այս շատ սուր մարտահրավերներից շատ հետևողական իրականացում է այս նվազագույնը առանց խորանալու թեմայի մեջ, ինչի համար, որովհետև սա էլ առանձին հաղորդման շատ խորը թեմա է։ Եկեք պարզապես երկու հարցնանք մենք մեզ եւ իրենց, եւ փորձենք հասկանալ երկու ընդհանուր հարց. ինչով է խանգարում հայոց եկեղեցու պատմություն առարկան, որպես առանձին առարկա, ինչով է խանգարում, եւ երկրորդը,
ինչով է խանգարում հայոց գրականություն առանձին առարկա, որը չպետք է ձուլվի կամ հիմա իրանք փորձում են ձուլել համաշխարհային գրականության հետ, ինչով է խանգարում այս երկու առարկան։ Մի խորացեք, ինչ ծրագիր է, ինչ են իրանք մեջը դնում, ինչ երթում պատառ են ուտում, որ իրանք ամենազգայնականն են, դրա մասին չենք խոսում, թողենք մի կողմ, երկու ընդամենը հարց, ծրագիրը, խնդրեմ, հայկական հայոց եկեղեցու պատմություն ծրագիրը իրենք փորձում են խեղաթուրեին, դա ոչ թե կրոնադավանական ինչ-որ մի կրոնական, հա, առարկա, ոչ, պատմություն, հայոց եկեղեցու պատմություն, որ կարևորագույն առանցքային դերն ունի հայոց, հա, ազգային պատմության մեջ։ Եվ երկրորդը, ինչով էր խանգարում որպես առանձին առարկա հայոց գրականությունը, ինչով։ Այս երկու հարցը ոչ ավել, ոչ պակաս, եկեք ձեր թույլատրությամբ մենք հիմա սենց չմտնենք այդ բանավեճի անտառը, որովհետև կարող ենք շատ բան խոսել եւ ընդհանրի պարզապես երկու հարցի պատասխանը, որոնք հավատացնում ձեզ մինչեւ հիմա չկան ու չեն էլ կարող լինեն։ Չեն էլ կարող լինեն նույն տրամաբանությունը, որ ասում են, գիտեք, ինչ կա հայկական գրականությունը համաշխարհային գրականության մասնիկ է։ Այդ քեզ բան։ Այդ պարագայում, գիտեք, ինքը այնքան մանկամիտ կամ չգիտեմ բացատրություն է, որը պարտավես ապշել է, երբ որ կարդացի դրա մասին, որտեղ մենք համաշխարհային պատմության մասնիկ ենք։ Համաշխարհային պատմությունն է մեր մասնիկը, բերեք հակառակը անենք, հայոց պատմության մեջ մտցնենք համաշխարհային, հայոց գրականության մեջ եկեք մտցնենք, լրացնենք համաշխարհային, չգիտեմ, գրածներով, հակառակ պրոցես է եկեք անենք։ Այստեղ ոչ թե ազգայնական սենց պաթոսային արտահայտություն է, ոչ, տրամաբանական հարցեր են, որոնց պատասխանը չկա։ Ռան ջան, եթե մենք ուզում ենք հասկանանք բուն խնդիրները, մենք պետք է էմոցիայից դուրս գանք, մենք պետք է հստակ, պարզ տրամաբանական հարցեր տանք եւ ակնկալենք պատասխաններ։ Եվ եթե չկան պատասխանները կամ պատասխանները խեղաթուրում են ինքը նպատակը, մենք պետք է անենք մեր եզրակացությունները։ Եզրակացություն անելուց զատ կարող ենք դիմակայել այս ամենին, թե եւ լծակներ կան դրա համար։ Անպայման։ Լծակները ժողովուրդն է եւ ժողովրդի ընկալումն է։ Ամենակարևորը մենք չպետք է թույլ տանք, որ ժողովրդին դարձնեն կառավարելի զանգված, երբ որ այսենց ժողովը, ինչպես իրենք են կարծում, որ կարելի է մի մատի հպումով կամ մի խոսքով այս կամ այն ուղղությամբ տանել։ Ժողովուրդ ջան, մտածեք, վերլուծեք, մի կարծիքի վրա մի կանգնեք, կարող է իմ հետ համաձայն չեք, իմ տեսլականի համաձայն չեք, բայց ես ուղղակի խնդրում եմ, մի կետից տերեկատվական, հա, մի սնվեք, միշտ վերստուգեք տեղեկությունը, թույլ մի տվեք, որ ձեր տերը ինչ-որ մեկ ուրիշը մտածի, ձեր և մեր բոլորիս ամենակարևորագույն առանձնահատկությունը եւ զենքը, ինչու ոչ, մեր ինքնապաշտպանական, դա մեր մտածելու ունակությունն է։ Նեոլիբերալիստական ֆաշիզմը ենթադրում է մտածելու ունակությունը փոխարինել ուրիշի ձևավորված ինչ-որ մի կարծիքի անվերապահանկալման։ Դուք մտածեք։ Ես կարող եմ համաձայն չլինել ձեր կարծիքի հետ, բայց կանեմ ամեն ինչ, որ այդ կարծիքը ինքը լինի միշտ հնչում, որ ինքը լինի այդ կարծիքը, որովհետև այլ կերպ մենք պարզապես կվերանանք։ Պարոն Աբովյան, ձեր քաղաքական առաջնորդը Գագիկ Ծառուկյանը նշել էր, որ այս արտաքին մարտահրավերները հաշվի առնելով ներքաղաքական բոլոր, հա, խժդժությունները եւ այլն երկրորդ պլան են մղվում եւ հորդորել էր միասնաբար պայքարել արտաքին ճշնամու դեմ։ Բայց մենք այս օրերին էլ տեսնում ենք, հա, որ ներքաղաքական իրադարձությունները, այսպես ասած, հետին պլան ոչ բոլորն են հետ մղում, օրինակ Հրաչի Հակոբյանը գուժում է ԲՀԿ-ի վերջի մասին, մյուսները արդեն լեգենդներ են հյուսում Սերգեյ Բագրատյանի խմբակցությունից դուրս գալու հետ կապված եւ այլն եւ այլն։ Գիտեմ, որ մենք ի սկզբանե որոշել ենք, որ արտաքին քաղաքականությանն ենք անդրադառնալու, սակայն գոնե մեկ պարզաբանմամբ, ի վերջո ինչու չեն այս հորդորին նաեւ ականջալուր լինում իշխանությունը, երբ
ըստ էության ԲՀԿ-ն կանգնեցրել է նաև իր այն, այսպես ասած, վերջնագիրը, որով նա պահանջում էր կառավարության 100%-անոց հրաժարական։ Այստեղ ոչ թե կանգնեցրել է կամ չի կանգնեցրել, դուք շատ արդարացի նշեցիք, որ արտաքին վտանգի դեպքում, երբ որ վտանգը սպառնում է պետությանը, պետք է մենք բոլորս անենք ամեն ինչ, որ այդ արտաքին վտանգը չեզոքացնենք։ Մնացած բոլոր մարդիկ, անձեր, ովքեր ընկել են, չգիտեմ, ինքնա մոռաց ֆանտազիաների մեջ, իրենք են պատասխան տալու իրենց արածի համար, իրենց չարածի համար, իրենց մտածելու համար եւ առաջին հերթին պատասխան են տալու իրենք իրենց արչեւ, հետո իրենք իրենց ընտրողների ժողովրդի արչեւ։ Թույլ տվեք, ես չեմ էլ ուզում քննարկեմ։ Մենք այսօր ունենք պետությունը այնքան խորքային գլոբալ խնդիրներ, որոնք ցավոք սրտի շատերը չեն հասկանում, շատերը մենք, դուք հասկանում եք, ես ու մի նկատի ունեմ, նույն այն մարդկանց, որոնք այս խառը վիճակում մեկափորձում են խրախուսել ներքաղաքական դիսկուրս, ասում եմ, ամեն քայլը ամեն մարդու խղճի վրա, դե թող ընկնեն ֆանտազիաների մեջ, ինչ ասեմ, հասկանում եք, այստեղ ոչ քննադատելու, ոչ հակառակվելու խնդիր էլ կանգնած չի, սա կրկին անգամ երկու տարբեր եզրույթ է։ Այո, մենք արել ենք, անում ենք եւ անելու ենք ամեն ինչ, որ Հայաստանի Հանրապետությունը, որ մենք բոլորս կարողանանք իզոր ունենք, ունենանք այդ բոլոր ներուժը, դիմակայենք մահացու վտանգներին, որոնց առջև կանգնած է այսօր թե ազգը, թե պետությունը։ Հոյդան ու հայրենիք կուսակցությունները համակարծիք են ԲՀԿ-ի այս դիրքորոշման հետ ներքաղաքական երկրորդ պլան մղելու, նկատում եմ այս ձևաչափը գործում է երեք խաղաղապահների միջև։ Կարծում եմ, որ պետք է հարցը ուղեք Հելեն և Հայրենիքին, սակայն հաշվի առնելով իրենց վերջին հայտարարությունները, ես ճիշտ ասած տեսնում եմ, որ բավականին ադեկվատ ընկալում է, դրսից հստակ չեմ կարող ասել։ Պարոն Աբովյան, ինչ է լինելու ի վերջո այս ամենի վերջը, հա, մենք պատրաստվենք, զինվենք լայնամասշտաբ պատերազմի, թե այո, մենք պետք է ստոյության այս շոքերի հետ նաև սա որքան մենք շատ կարևոր մի բա, որքան մենք պատրաստ լինենք բոլոր առումներով, թե բարոյահոգեբանական, թե ֆիզիկական, թե ֆինանսական, թե տնտեսական, թե ռազմական լայնամասշտաբ պատերազմին, այդքան այդ պատերազմը կհետաձգվի։ Շատ կարևոր մի բան, որքան մենք լինենք պատրաստ, այդքան պատերազմի հեռանկարը կհետաձգվի։ Որքան մենք զբաղվենք ինքնախաբեությամբ, միջազգային հանրություն, չգիտեմ ինչ, համամարտկային տրենդեր, բաներ, այդքան պատերազմը կմոտենա, շատ բարձ սխեմա է։ Իսկ ինչ վերաբերում է ինչ է լինելու, թույլ տվեք մեր հաղորդման ավարտին ասեմ հետևյալը. ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։